Գյորգի Գախայդայի պաշտոնական այցը մեկնարկում է Վրաստանի վարչապետը դիմավորման պաշտոնական արարողությունից հետո առանձնազրույց կունենա Փաշինյանի հետ։ Ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելու անհրաժեշտության մասին քննարկում վարչապետն ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին։ Ինչպես են Իմքայելը խմբակցությունում ընդունել Հրայր Թոմասյանի լիազորությունների դատարացման որոշումը, սահմանադրական դատարանի վարույթ չընդունելը, մեկնաբանություն Վահագն Հովակիմյանից։ ՀԴՄ սարքերի ներկրմանն ու Գյումրիի մաքսատան բացման առնչվող հարցեր Դավիթ Անանյանը ազգային ժողովի ֆինանսավարկային հանձնաժողովում պատասխանել է պատգամավորներին։ Ինչ սկզբունքներով է վերնականգնվելու ապօրինի ծագում ունեցող գույքը օրենքի նախագծի շուրջ հերթական քննարկումն է տեղի ունեցել։ Մինչև տարեվերջ Հայաստան չհասած մեքենաների համար մաքսազերծման լրացուցիչ մեկ ամսյա ժամկետ կտրվի, պեկնախագահի տեղակալը խոսել է ներկրողներին տրվող արտոնության մասին։ Արդյոք Սանասարյանի կողմից վրայերթ եղել է թե ոչ երեխայի մոր և ՊՎՑ պետի հակասական մեկնաբանությունները։ Բարեզ Շանթի եթերը շարունակում է հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրավերով Վրաստանի վարչապետ Գյորգի Գախայրյան այսօր պաշտոնական այցով ժամանել է Հայաստան։ Գախայրյանի ինքնաթիռը քիչ առաջ վայրեջք է կատարել Զվարթնոց օդանավակայանում։ Դիմավորման պաշտոնական արարողությունից հետո տեղի կունենա երկու երկրների վարչապետների առանձնազրույցը, հետո ընդլայնված կազմով հանդիպումը։ Փաշինյանը եւ Գախայրյան լրատվամիջոցների համար հանդես կգան բանակցությունների արդյունքներն ամփոփող հայտարարություններով։ Այս ընթացքում Գյորգի Գախայրյան հանդիպումներ կունենա նաեւ նախագահ Հարմեն Սարգսյանի, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հետ։ Վրաստանի վարչապետը կայցելի նաեւ Ծիծեռնակաբերդի հուշահամալի իր հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների Գոր Պոպովին, Անդրյու Շեֆերին և Ստեֆան Վիսկոնտին, ինչպես նաև ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշիկին։ Վարչապետը և ԵԱՀԿ համանախագահները քննարկել են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացին վերաբերող հարցեր։ Կողմերի միջև վստահության ամրապնդման համատեքստում ընդգծվել է հրադադարի ռեժիմի ամրապնդման ուղղությամբ քայլերի ձեռնարկման կարևորությունը։ Անդրադարձ է եղել ժողովուրդներին խաղաղության նախապատրաստման անհրաժեշտության և դրան ուղղված քայլերին։ Ինչպես են Իմքայելը խմբակցությունում ընդունել Հրայր Թոմասյանի լիազորությունների դատարացման որոշումը, սահմանադրական դատարանի վարույթ չընդունել է։ Հարցի պատասխանը լրագրողները փորձել են պարզել ազգային ժողովի Իմքայելը խմբակցության անդամ Վահագն Հովակիմյանից։ Պատգամավորն ասել է, թե իր համար այս նախագծի այսպիսի ճակատագիրը անակնկալ չէր։ Տվյալ դեպքում խմբակցությունը չկարող գնահատել սահմանադրական դատարանի վարքը։ Ես կարող եմ ուղղակի իմ տեսանկյունից ասել, ինձ համար սպասելի որոշում էր, այսինքն ըստ սահմանադրական դատարանը երկու տարբերակ ուներ, կամ ընդունել վարույթ և արդեն առարկայական քննարկում ծավալել դիմումի շուրջ, կամ ի սկզբանե ինչ-որ ձևով հրաժարվել քննելուց։ Ես նույնիսկ երկրորդ տարբերակը ես չէի բացառում, որ իրենք ուղղակի գնային երկրորդ տարբերակով և նույն այդ անդամները բան կանային, այսպես ենք, կընդունեին վարույթ, հետո կփորձեին խորհրդարանին ծաղրել։ Իրենք, քանի որ դա կարող էր հանրային դժգոհություն առաջացնել, իրենք երևի դա ի վերջո գիտակցելով, իրենք ուղղակի ասեցին չեն քննարկի և վերջ։ Ոչ միայն ձեզ, այլև մեր հանրությանը, ես ստայստում եմ, քայլերը կարող են ուղղակի, այսպես ենք, ոչ թե հիմի, քանի որ դեռևս շրջանառության մեջ դրված չեն, այսինքն այն ինչ որ փաստաթղթերը, որոնք որ պիտի քայլերը, որոնք պիտի արվեն, ես չեմ պատրաստվում քայլերը դեռ չարած հրապարակել։ Սա մասնա խոսքը։ Այսինքն փակուղի չկա, չկա փակուղի։ Այսօր տեղի ունեցել ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի նախագծի շուրջ հերթական քննարկում, այն նպատակ ունի թիրախավորելու կոռուպցիայի մեջ ներգրաված պաշտոնատար անձանց և հանցավոր խմբավորումների անդամներին։ Օրենքը նախատեսում է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հնարավորություն, եթե դրա արժեքը գերազանցում է 50 միլիոն դրամը։ Այս պարագայում իրավաբանը մարմինը դատախազությունը կարող է դիմել դատարան։ Արդարադատության փոխնախարարը նշել է, որ օրենքը պաճիճ գործառույթներ չունի, խոսքն ավելի շատ կանխարգելիչ միջոցառումների մասին է։ Նախագիծն իրենից ներկայացնում է
իրավական ակտ, որը կանոնակարգում է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձումը, սահմանում է ապօրինի ծագում ունեցող գույքի հասկացությունը եւ այն բոլոր ընթացակարգերը, որոնց միջոցով իրավասում արմինը, որն այս դեպքում դատախազությունն է, պետք է անցնի հիմնավորելու համար այդ գույքի ոչ օրինական ծագումը եւ հայցադիմ ներկայացնի դատարան բռնագանձում կատարելու պահանջով։ Այսինքն գործընթացը իր բնույթով քաղաքացիական իրավական է, հայցը հարուցվում է ոչ թե անձի, այլ գույքի դեմ, նպատակ չի հետապնդում պատժել անձին, քրեայիրավական ներգործության միջոց իրենից չի ենթադրում, եւ գործը ըստ էության լուծվում է քաղաքացիական իրավական ընթացակարգով քաղաքացիական դատարանի կողմից։ Ինչպես նշեցի, որպես իրավասում արմին ընտրվել է Հայաստանի Հանրապետության դատախազությունը, քանի որ այսօր էլ դատախազությունը իրավունք ունի պետության շահերի պաշտպանության դեպքում համապատասխան բովանդակությամբ հայց հարուցել կոնկրետ անձի դեմ եւ ստանալ համապատասխան ցանկալի արդյունք։ Օրենքում հստակ նշված են այն հիմքերը, որոնց առկայության դեպքում կարող է իրականացվել ուսումնասիրության վարույթը, որին պետք է հաջորդի հայցադիմի ներկայացումը համապատասխան դատարան։ Պետք է արձանագրեմ, որ այո, այս ընթացակարգը իրական միջակայացում է գույքի դեմ, բայց որպես ազդակ պետք է հիմք ընդունվի անձի որոշակի արարքը կամ կարգավիճակը։ Ուրեմն, այս ուսումնասիրության վարույթի նախաձեռնման հիմք առաջին հերթին հանդիսանում է այն հանգամանքը, որ անձի դեմ կայացվել է մեղադրական դատավճիռ և առկա է կասկած, որ գոյություն ունի ապօրինի ծագում ունեցող գույք։ Երբ ես խոսում եմ դատավճիռի մասին, նկատի ունեմ ոչ բոլոր մեղադրական դատավճիռները, այլ նկատի ունեմ կոնկրետ օրենքում հստակ նշված հանցակազմերի առնչությամբ կայացված դատավճիռները, իսկ դրանց ցանկը եւս ինչպես հիմքերը նախագծում սպառի չեն։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովում այսօր քննարկվել է 2019 թվականի բյուջեի առաջին կիսամյակի կատարողականը։ Ըստ ֆինանսների նախարարի ներկայացրած տվյալների, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է ինչպես երկրի ՀՆ-ն, այնպես էլ հարկային եկամուտների կատարման ցուցանիշը։ Պատգամավորները հետաքրքրվել են նաև ՀԴՄ սարքերի ներկրման գործընթացով և Գյումրիի մաքսատան բացմամբ, որոնց պատասխանել է քննարկմանը ներկա պետական եկամուտների կոմիտեի նախագահը։ 2 տրիլիոն 724 միլիարդ դրամ է կազմել 2019 թվականի առաջին կիսամյակի ընթացքում ավանական համախառն ներքին արդյունքը, որը շուրջ 10%-ով ավելին է, քան 2018 թվականի առաջին կիսամյակի ցուցանիշներ, կամ բացարձակ թվով շուրջ 247 միլիարդ դրամով ավելի է կազմել այս ցուցանիշը։ Հետաքրքրականի այն տեսակետից, որ ըստ էության կանխորոշում է նաև այն եկամուտները, որոնք հնարավոր է օգտագործել հայտարարված ծրագրերի ֆինանսավորման համար, եւ ըստ այդմ 2019 թվականի առաջին կիսամյակում շուրջ 758.5 միլիարդ դրամ եկամուտներ են արձանագրվել, որոնցից ներքին կամ այսպես ասած սեփական եկամուտները կազմել են շուրջ 752 միլիարդ դրամ։ ՀԴՄ-ների ձեռբերման գործընթացը ոնց է, որովհետև գաղտնիք չի, որ ակտիվություն կա եւ մարդիկ հետաքրվում են։ Ցավոք պետք է հիմա արձանագրենք, որ դեռևս չունենք առաջ խմբականակը, մոտ օրերս միջև, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 20-ի կողմերը 2000 հատ խմբականակը արդեն պատրաստ է լինելու։ Մի հատ օրենսդրական խնդիր կա, որը որ մենք եթե կարգավորենք շատ ավելի բան կլինի, կարագանա պրոցեսը, որը կառավարության որոշման մակարդակով է կարգավորվելու։ Օրինակ իմ համար զարմանալի է, թե օրինակ աշխատավարձի մասով թերակատարում ոնց կարա դերի ունենա, այսինքն բյուջեի, այսինքն դա ուզում եմ հարցնել, հնարավոր է, որ թերակատարման մի մասը պայմանավորված լինի բյուջեի ճիշտ կազմման հետևանքով։ Չկա որևէ իրավիճակ, դեպք, երբ որ վճարման պարտավորություն ունենանք, բայց վճարված չլինի։ Երկու գործոն կա՝ թերհամալրում եւ օպտիմալացում։ Հանրությանը հետարկում է, թե Գյումրու մաքսատունը եթե բացվելի, որովհետեւ այսօր բացվել է։ Դե, մենք շնորհավորում ենք։ Չէ,
11-ին բացվեր հոկտեմբերի, տեղափոխել եք, ես հատուկ չարցրեցի, որտեղ ասել եք մեկ շաբաթի, վաստակում եմ մեկ շաբաթը։ Գյումրու ավտոմաքսատան հետ կապված հարության մոտ Թյուրեմբեռնում կա, որ մենք ավտոմաքսատունն արդեն բացել ենք, չէ, մենք ավտոմաքսազերծման գործառույթը տեղափոխել ենք Գյումրի Երևանից, ամենայն դեպս Ճապոնիայի և Վրաստանի որպես արտահանման երկիր նշված այդ երկու երկրներից ներկրվող ավտոմեքենաները Երևանից արդեն ուղղվում են դեպի հյուսիսային մաքսատուն վարչություն։ Ըստ էության դա պայմանավորված էր նրանով, որ մեր նախանշված ժամկետները մենք չխախտենք և երկու փուլով իրականացնենք գործառույթի ամբողջական տեղափոխումը։ Շինարարությունը մի քիչ ձգձգվեց օբյեկտիվ պատճառներով, մի քիչ էլ սուբյեկտիվ պատճառները, որը կան կոնկրետ կապված են միայն իմ անձի հետ, որտեղ ես պարզվեց, որ շինարարչ եմ մասնակցությամբ և ժամկետներ նշելիս հաշվի չէի առել, որ օրինակ 800 մետր շենքային նախատեսված 800 մետր քառակուսի շենքային կառուցվող պլանը փոփոխվել դարել է 4500, հետևաբար հոկտեմբերի 11-ը պետք է վերանայվեր, ես չէի վերանայում, համարելով, որ դա պետք է նաև մարտահարավեր լինի շինարարների։ Եթե իմ մասնագիտությամբ ես համանում եմ ժամկետներ և հաղթահարում եմ, ապա ներող կլինեն իմ հայրենակիցները հոկտեմբերի 11-ը մասնագիտությամբ շինարար չհանդիսացող անձի կողմից նախանշված ժամկետեր, որը վերանայվել է հոկտեմբերի վերջ, նոյեմբերի սկիզբ։ Հետևաբար մենք նոյեմբերի սկզբին կունենանք 6 հեկտար տարածքի վրա 4500 շենքային հարմարություններով արդիականացված շատ լավ ավտոմաքսատուն։ Տնակալություն վստահ եք, որ այդ ժամկետները խորհրդակցել եք շինարարների հետ այս անգամ, պարոն Անանյան, դե երկրորդ անգամ ոչ ենք ներելու։ Ես շինարարներին շատ եմ հարգում, բայց շատ դեպքերում, երբ որ քննարկում են ժամկետներ, այդ պահին ոչ մեկ չի հակաճառում, հակաճառում են վերջում։ Այդ ժամանակ հասկանալի պատճառներով չի հակաճառում, այսինքն մաքսատունը չկա, բայց մաքսազերծման որոշակի գործընթացներ արդեն են բարձր։ Առաջի օրերը երեք արդեն 120 մեքենա է մաքսազերծվել և 350-400 մեքենա մաքսազերծելու հնարավորություն այսօր մենք ստեղծել ենք այնտեղ, որը մոտակա 1 ամսվա ընթացքում նաև գործարկվի ավտոմաքսատունը, կտեղափոխվի ինտեղ, այնտեղ հարմարությունները շուրջ 1000 ավտոմեքենայի համար են նախատեսված։ Ներկրվող այն ավտոմեքենաները, որոնք մինչև դեկտեմբերի 31-ը չեն հասնի Հայաստան, մաքսազերծման 1-ամսյա արտոնյալ ժամկետ կունենան, այս մասին հայտնել է պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Շուշանիկ Ներսիսյանը։ Որոշման պատճառն այն է, որ Հայաստան ներկրվող ավտոմեքենաների ծավալները մոտ 5 անգամ ավելացել են և մտավախություն կա, որ մինչև տարեվերջ արտերկրից պատվիրված բոլոր ավտոմեքենաները չեն հասնի Հայաստան։ Փոքր, բայց լավ լուր ունենք ավտոներկրողների համար։ Օրենսգրքի մեջ մի դրույթ ենք գտել, որով կարողանալու ենք հնարավորություն տալ այն քաղաքացիներին, ում ավտոմեքենաները դեկտեմբեր ամսին չեն հասնի Հայաստան, հնարավորություն կտանք այդ քաղաքացիներին նախնական հայտարարագիր ներկայացնելու միջոցով դեկտեմբերի վերջ, օրինակ նախնական ապրանքային հայտարարագիր ներկայացնելու պարագայում 1 ամիս ժամանակ կունենան, որ ավտոմեքենան հասնի Հայաստան։ 1 ամսվա ընթացքում, եթե հասավ, մենք կգիրառենք այն դրույքաչափերը, որոնք կգործեն նախնական հայտարարագիրը ներկայացնելու օրվա դրությամբ, որը և կլինի դեկտեմբեր ամսին գործող դրույքաչափերը։ Անալիտիկ լրատվական կայքը տեսանյութ է հրապարակել, որտեղ պատմում են, որ սեպտեմբերի 12-ին ժամը 14:30-ի սահմաներում պետական վերահսկողական ծառայության պետ Դավիթ Սանասարյանը, որի լիազորությունները ժամանակավորապես դադարեցված են, Կիևյան 4 հասեում գտնվող շենքի կամարանցումի մոտ վրայերթի է ենթարկել 6-ամյա մի երեխայի։ Ըստ աղբյուրի, երեխային վրայերթի ենթարկելուց հետո Սանասարյանը որևէ բան չի ձեռնարկել։ Ներկայացնում ենք Անալիտիկ.am կայքի հրապարակած տեսանյութից մի հատված։ Պարապմունքից հետ էի գալի, դալարանի մոտով գնում էի, ավտոնարակ եկավ, խփեց ու գցեց գետին։ Բա հետո ինչ արեց այդտեղ, որ քեզ խփել էր։ Կանգնեց, ինձ գրկես նստացրեց, ավտոն առաջ տարավ ու լիքա այդ վաղ արդեն մարդիկ եկան։ Քեզ հիվանդանոց տարավ։ Չէ։ Բա քեզ ով տարավ հիվանդանոց։ Մաման։
տունել չի եկել ես քան ժամ։ Ասեց կզանգեմ, բայց չզանգեց։ Արագ էր ինքը քշում։ Հա, զանգարում է ինձ Դավիթ Սանասարյանը, ներկայանալով, բա գիտեք, ես Դավիթ Սանասարյանն եմ, ես քաղաքական գործիչ եմ։ Ես զարմացած, ես ասում եմ, ներողություն, իմ համար տարբերություն չկա, դուք հենց այս բարերով, դուք քաղաքական գործիչ եք, թե սովորական մահկանացու, դիմացինս լավ մարդ լինի, հիմա խնդիրը առաջացել, երեխային պետքա տանեմ հիվանդանոց, դուք մեր հետ եք, թե ես իմ միջոցներով ու իմ ձևով եմ գնում, եկավ տեղ, այնտեղ նորից ռենտգեն արեցին, գիպս դրեցին, ես պրոստը չեկը տալիս էի իմ հետ, ով մարդիկ կային իրանց, որ տանեին մուծային, ինքը պրոստը վերցրեց այդ չեկը, 4000 դրամ, բա ես կմուծեմ, այնպես չի, որ տալիս էի, որ ինքը մուծեր, հատեց ինքը վերցրեց այդ 4000 դրամ ռենտգենի գումար արել, օգնություն մեզ ցույց տվել, ուսո ինքը ոչինչ չի արել։ Ես իրան դիմեցի հարցով, ասեցի, ես կուզենամ, որ դուք մեզ օգնեք, որովհետև մենք վարձով ապրող, ես չեմ աշխատելու, պետքա երեխային խնամեմ, եւ այլն, եւ այլն, սիվոլիշ մեզ դասատույա պետք, որ երեխայի այս մի ամիսա, երկու ամիսա, մենք չգիտենք ինչքան ժամանակա տևելու, որ երեխան պետքա տունը լինի, որ ինքը շատ մեծ ուսպեխաներ ունի, որպեսզի հետ չընգնի դասերից, կամ կարող ենք իր ուսուցչին ասել, որ ինքը գա ստեղ պարապի, կամ դուք ձեր ուսուցչին կարող եք մեզ տրամադրել, ինքը ասել, ես ձեզ ոչ իմանով չեմ կարող օգնել, կներեք, ինձ ձեզ հարցով չանգստացնեք։ Ես չեմ գցել ձեր երեխային մեքենայի տակ, ձեր երեխան ա եկել ընկել իմ մեքենայի տակ, ես շատ կամանց եմ եղել, ձեր երեխան եկել այն ադու ընկել այն մեքենայի տակ, ես վեղ վախենալու ոչ բան չունեմ, դիմեք ոստիկանություն, երբ որ ժուրնալիստները ինձ հենց սկզբում այդ օրը զանգուն, երկրորդ օրը զանգեցին, ես մտածեցի, սյոտիկի մարդ ինքը արդեն խնդիրների մեջ ա, ինչի համար իրան ավելորդ քաշքշուկի մեջ գցենք, զանգեցի իրան, ասեցի, որ սենց են ժուրնալիստը զանգին, ասեցի, ինչ ուզում եք ասեք, ոնց ուզում եք ասեք, ես վախենալու ոչ բան չունեմ, բայց որ բան չեք ասել, շնորհակալ եմ շատ։ Դավիթ Սանասարյանն էլ երեկ երեկոյան Facebook-յան իր էջում գրել է, նախորդ գրառմամբ հայտարարեցի, որ շառ են անում եւ ես ոչ մի երեխայի վրա երթի չեմ ենթարկել, որ ին հետևեց մի շինչլու մեղադրանք, մի ստախոս կնոջ կողմից, ում երեխան մեքենայի կողքից քարի վրայից թռնելուց դիպչեց մեքենային, ընկավ գետնին, որից հետո մարդասիրությունից ելնելով իրենց հետ միասին գնացել են բժշկական կենտրոն, որտեղ զննել են երեխային եւ ասել են, որ ոչ մի խնդիր չկա։ Հաջորդ օրը կինը նորից զանգեց ու ասեց, նորից ստուգման կարիք կա, նորից գործերս թողած գնացի ժամերով հիվանդանոցում անցկացրի, նորից ռենտգեն արեցին ու նորից ասացին, որ խնդիր չկա։ Տեղեկացնում եմ, որ դրանից 2 օր անց այդ կինը ինձանից 300 000 դրամ փող էր պահանջում եւ սպառնում, որ չտալու դեպքում լրատվամիջոցներին ասի, որ իր երեխային վրա երթի եմ ենթարկել, այն ժամանակ, երբ ինձանից լսեց, որ ոչ մի գումար էլ չեմ տալու, ասաց, որ լրատվամիջոցներին տեղեկացնելու է։ Ծանոթացեք այլ թեմաների եւս։ ԿԴՄ սարքերի ներկրմանն ու Գյումրիի մաքսատան բացման առնչվող հարցեր Դավիթ Անանյանը ազգային ժողովի ֆինանսավարկային հանձնաժողովում պատասխանել է պատգամավորներին։ Ինչ սկզբունքներով է բռնականձվելու ապօրինի ծագում ունեցող գույք օրենքի նախագծի շուրջ հերթական քննարկումն է տեղի ունեցել։ Մինչև տարեվերջ Հայաստան չհասած մեքենաների համար մաքսազերծման լրացուցիչ մեկամսյա ժամկետ կտրվի, Պեկնախագահի տեղակալը խոսել է ներկրողներին տրվող արտոնության մասին։ Արդյոք Սանասարյանի կողմից վրա երթ եղել է, թե ոչ երեխայի մոր և ՊՎՑ պետի հակասական մեկնաբանությունները։ Նշված թեմաներին կանրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունն այսքաններ։